Երևանի հյուրանոցներում իրարանցում է։ Բոլորը զբաղված են դարի ամենակարևոր հյուրերի ընդունելության կազմակերպմամբ։ Քաղաքի կենտրոնական փողոցների հյուրանոցներում ապրիլի 24-ին ընդառաջ ազատ սենյակ գտնելը արդեն անհնար է։ Անի պլազայում օրինակ բոլոր 261 համարները ամրագրված են, մի մասը անցած տարվանից։ 100 տարելիցի հետ կապված ամրագրումները եւ ակտիվությունը դեռևս անցած տարվանից է սկսվել։ Այս պայդրությամբ ապրիլի 23-ին 24-ին ազատ համար հյուրանոցում չկա։ Ցեղասպանության 100-րդ տարելիցի միջոցառումներին Հայաստանում մասնակցելու եւ հետևելու են աշխարհի բոլոր մայրցամաքներից։ Սփյուռքահայերը եւ արտասահմանցիները երևանյան հյուրանոցներում ամրագրել են սենյակներ առավելագույնը 6 օրով եւ հիմնականում օնլայն եղանակով։ Այս հյուրանոցում օրինակ մեկ սենյակի օրական նվազագույն արժեքը 60,000 դրամ է։ ՊԳ-ները բարձրացվել է, որովհետեւ այդ ամրագրումները արվել են բավականին շուտ եւ մենք էլ մեր կողմից պիտի ոնց որ վստահ լինենք, ապահովված լինենք, որ ամեն ինչը հստակ է լինելու։ Սովորականից բարձրացվել է երևի մի 15-20%։ Երևանյան հյուրանոցների, հոթելների եւ մոթելների ընդհանուր առմամբ 5500 ննջատեղերի գերակշիռ մասը այսօր արդեն զբաղված են։ Երկրի туриզմի պատասխանատուները սակայն վստահեցնում են, որ ոչ մի հյուր դրսում չի մնա։ 4 հոգու համար նախատեսված բնակարանը, որտեղ կարելի է նաեւ լրացուցիչ 2-3 հոգի էլ տեղավորել, մեկ օրվա արժեքը 40,000 դրամ։ Որտե՞ղ։ Երևանում, կենտրոնում։ Հյուրանոցներից բացի հյուրերը կարող են հանգրվանել նաև վարձով բնակարաններում։ Նրանց մի մասը արդեն ժամանել է Երևան։ Որոշակի չվերթների հաճախելիությունը բարձրացել է Բեյրութից, հայտ են ներկայացրել, որ ավել կթռնեն, Middle East ավիաընկերությունն է, որոշակիորեն Ռուսաստանից է նաև ավելացում սպասում, սակայն հիմնականը չարտերներին խոսքը վերաբերվում։ Չարտերային թռիչքներով կժամանեն բարձրաստիճան պաշտոնյաները։ 4 երկրների նախագահների պատվիրակությունների մի մասը արդեն ժամանել է։ Ամենախոշոր պատվիրակությունը Ռուսաստանինն է։ Աշխարհով մեկ սփռված հայերը, նաև հայտնի գործարարները ապրիլի 24-ին Հայաստանում կլինեն իրենց ընտանիքներով։ Օրեկան միջինը 50 թռիչք վայրեջք կա սպասարկում Զվարթնոցում, այդ օրերին 23-ին, 24-ին, 25-ին սպասվում է, որ մի փոքր թիվը կավելանա, մինչև 60 թռիչք վայրեջք օրեկան։ Չվերթների քանակը կտրուկ չի ավելացել, սակայն օդանավերը բարձրություն կվերցնեն առանց ազատ տեղերի։ Լիլիթ Ասլանյան, Խաչատուր Եսայան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։